Եթե ամսի 7-ին գնաք ու ընտրեք Փաշինյանին, այդ նշանակում է դուք մոռանում եք ցեղասպանությունը, ներում եք թուրքին, համաձայնվում եք թուրքական նարատիվների հետ, համաձայնվում եք, որ Արցախը հայկական չի ու պետք է հանձնել վերջնական Ադրբեջանին, հրաժարվում եք մեր հայոց պատմությունից, հրաժարվում եք, որ Արարատ լեռը հայկական լեռ է ու գտնվում է ժամանակավոր Թուրքիայի տարածքում, հրաժարվում եք մեր արժանապատվությունից, հրաժարվում եք մեր ինքնությունից, հրաժարվում եք մեր արժեհամակարգից, հեռանում եք լրիվ մեր արժեհամակարգից ու մտնում եք, ընդունում եք Թուրքիայի արժեհամակարգը, որտեղ ձեզ են իրանք ասելու ոնց պետք է ապրեք հետո։ Ընկնելու եք Թուրքիայի կախման տակը, Թուրքիայի տրամադրության տակ։ Այ էդ ա մեզ սպասում, եթե դուք ամսի 7-ին գնաք վերընտրեք այս գերագույն ոչնչությանը։ Դրա համար հորդորում եմ, գնաք անպայման մասնակցեք ընտրություններին, ձեր ձայնը տալ միայն ընդդիմությանը, ցանկացած ընդդիմության ուժի, ում ուզում եք։ Մենակ թե գնացեք, մասնակցեք, քվեն բարձր պահեք ընտրություններում, որպեսզի այս գերագույն ոչնչությունը չվերընտրվի, ինքը պետք է ոչնչանա ընտրությունների արդյունքում։